Տանքային խումբ ձևավորելու վերաբերյալ պաշտպանության նախարարի գլխավորությամբ, որը արդեն կիրականացնի զինված ուժերի բարեփոխումների հայեցակարգի ճանապարհային քարտեզի ժամանակացույցի ձևավորումը, ես ուզում եմ առանձնահատուկ ընդգծել, որ մենք այս գործընթացում մտադիր ենք ել ավելի սերտ համագործակցություն հաստատել մեր անվտանգային թիվ 1 գործընկերոջ Ռուսաստանի Դաշնության հետ եւ համոզված ենք, որ այս գործընթացի արդյունքում այդ համագործակցությունը կդառնա առավել ավելի արդյունավետ անվտանգային ոլորտում, ռազմական համագործակցության ոլորտում եւ ռազմատեխնիկական համագործակցության ոլորտում եւ հույս ունեմ, որ մինչեւ ճանապարհային քարտեզի ամփոփման ամսաթիվը մենք այս հայեցակարգային աշխատանքի առնվազն, եթե ոչ ամբողջությամբ, այլ առնվազն մեծ մասը իրականություն կդարձնենք եւ գործնականում արդեն կսկսենք ձեռք բերված պայմանավորվածությունների ի կատարածումը, որոշումների իրագործումը։ Սա որպես նախաբան եւս մեկ արձանագրում եմ ուզում անել, դուք տեղյակ եք, որ մի նաև ռազմատեխնիկական ոլորտի հետ կապված ոչ այնքան հաճելի միջադեպ է տեղի ունեցել, երբ Աբու Դաբիում տեղի ունեցող ցուցահանդեսի, ռազմատեխնիկական ցուցահանդեսի մեր մասնակցության ձևաչափի հետ կապված եւ ցուցանմուշների տեղ հասցնելու հետ կապված որոշակի խնդիրներ են առաջացել, ես ուզում եմ ասել այդ կապակցությամբ նշանակել եմ ծառայողական քննություն եւ ծառայողական քննության արդյունքներով պատասխանատուները ի հայտ կբերվեն եւ պատասխանատվության կկանչվեն, որովհետեւ եթե պարզվի, որ իհարկե մեր պաշտոնյաները որևէ անելիքի մեջ թերացել են։ Այսքանը որպես նախաբան, այժմ ես առաջարկում եմ հաստատել այսօրվա նիստի օրակարգը, օրակարգի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան, ըստ այդմ օրակարգը համեցեք, պարոն Այվազյան։ Առաջարկում եմ օրակարգի 24-րդ կետը լրամշակման նպատակով մեկ շաբաթյա ժամկետով հետաձգել։ Գաղտնի կետի մասին խոսքը ինչ Արչապետ, կարող է տեխնիկական շտկման կարիք լինի եւ որևէ խնդիր չլինի, եթե նման համաձայնության կան արտաքին գործերի նախարարության հետ, կարծում եմ հենց այս նիստով կարելի է պայմանական անցկացնել որոշակի շտկում, եթե տեսնենք խնդիր կա, կբերենք հաջորդ նիստին։ Համաձայն եք այս տրամաբանությամբ, պարոն Այվազյան։ Շատ լավ։ Այլ չկա ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը, դեմ չունենք, օրակարգը հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ, համեցեք, պարոն Քերոբյան։ Օրակարգի 30-րդ հարցը խնդրում եմ դրամաշակված տարբերակով ընդունել, որովհետև ֆինանսների նախարարությունը դիտողություն արել, եւ մենք այս դիտողության շտկենք եւ նոր ներկայացնենք ստորագրման։ Համաձայն եք, պարոն Ջան։ Անշուշտ խմբագրական բնույթի է մեր պատկերացման, որ հնարավորություն կտա որոշումը կատարել, շնորհակալ եմ։ Շատ լավ, չզեկուցվող համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, 39-րդ հարցի հետ կապված, որով նախատեսվում է ԵՄ դրամաշնորհի 30 միլիոն եվրոյի բաշխումը, ճիշտ առաջին 9 միլիոն եվրոյի տրանշի բաշխումը դատաիրավական եւ հակակոռուպցիոն բարեփոխումների համար միջև կառավարության որոշման ստորագրումը ֆինանսների նախարարության մեր գործընկերների հետ որոշ տեխնիկական հարցեր ունեն քննարկելու, խնդրում եմ ընդունել այդ վերապահումով, որ միջև ստորագրումը կաշխատենք միմյանց հետ վերջնական տարբերակը ներկայացնել։ Շատ լավ։ Այսինքն հանելու անհրաժեշտություն օրակարգի Բացարձակ բան որ չէ։ Շատ լավ։ Այլ չկան այլ դիտողություններ, առաջարկներ, ըստ այդմ չզեկուցվող հարցերի փաթեթը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ, դեմ չունենք, փաթեթը ընդունված է, քննարկում ենք զեկուցվող հարցերը,
Հարց համար 7 Հայաստանի Հանրապետության կառավարության 2015 թվականի մայիսի 27-ի համար 568 ն որոշման մեջ փոփոխություն եւ լրացումներ կատարելու մասին հարցը զեկուցող առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյան, խնդրեմ Տիկին Ավանեսյան։ Շնորհակալություն պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, հաշվի առնելով հետպատերազմյան շրջանում որդեկուրույս ծնողների կրկին զավակ ունենալու ցանկությունը եւ այդ հարցում պետական աջակցություն տրամադրելու կարեւորությունը նախագծով սահմանվել է շահառուների նոր խումբ եւ նրանց համար վերացվել են գործող որոշմամբ սահմանված հիմնական եւ լրացուցիչ պահանջները։ Հնարավորություն տալով Արցախյան պատերազմի ընթացքում որդեկորույս ծնողներին ցանկության եւ բժշկական հակացությունների բացակայության դեպքում օգտվելու վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաներով մատուցվող ծառայություններից։ Սույն որոշմամբ պատերազմի ընթացքում եւ դրա ավարտից հետո մարտական գործողություններին մասնակցության հետ կապված պատճառահետևանքային կապով զոհված որդու ծնողների համար չեն գործի անզավակ լինելու, օրենքով սահմանված կարգով քկակ մարմիններում գրանցված լինելու եւ կնոջ 42 տարեկանը լրացած չլինելու հիմնական պահանջները, որոնք որ գործող որոշմամբ առկա են։ Այսպիսով այս նախագծով հնարավորություն կընձեռնվի, որպիսի որդեկորույս ծնողները եւս մեկ անգամ հնարավորություն ունենան այս վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաների միջոցով վերագտնելու իրենց եւ կարծում ենք շատ կարեւոր նախագիծ է եւ պիտի որ ցանկացողների նաեւ մեծ հոսք ունենք, պիտի որ հաջողությամբ այն գործի։ Շնորհակալություն, խնդրում ենք հաստատել։ Շնորհակալ եմ, հարցեր Չկան հարցեր, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 4-ը Հայաստանի Հանրապետության կառավարության 2010 թվականի սեպտեմբերի 9-ի համար 1251 ն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցը։ Զեկուցող Հայաստանի ոստիկանության պետի տեղակալ Արա Ֆիդանյան, խնդրեմ պարոն Ֆիդանյան։ Շնորհակալ եմ մեծարգո պարոն վարչապետ, հարգարժան տիկնայք եւ պարոնայք, օրակարգի 4-րդ հարցով ներկայացված նախագծով առաջարկվում է փոփոխություններ եւ լրացումներ կատարել պետական գրանցման ենթակա տրանսպորտային միջոցների տեսակների ցանկը, տրանսպորտային միջոցների պետական հաշվառման եւ պետական գրանցման կարգը սահմանող Հայաստանի Հանրապետության կառավարության 2010 թվականի սեպտեմբերի 9-ի 1251 ն որոշման մեջ։ Նախագծի ընդունման արդյունքում տրանսպորտային միջոցների նկատմամբ սեփականության իրավունքի պետական գրանցումը հնարավոր կլինի իրականացնել նաև հեռավար տարբերակով ճանապարհային ոստիկանության էլեկտրոնային հարթակում, նույնականացման քարտի եւ էլեկտրոնային թվային ստորագրության կիրառմամբ առանց տրանսպորտային միջոցը ճանապարհային ոստիկանություն ներկայացնելու։ Բացառություն կկազմեն միայն Հայաստանի Հանրապետության տարածքում առաջին անգամ պետական գրանցման ներկայացվող տրանսպորտային միջոցները, այսինքն նոր ներմուծված ավտոտրանսպորտային միջոցները։ Փոփոխությունների արդյունքում պետական գրանցման եւ հաշվառման ենթակա կլինեն նաեւ AM կարգի տրանսպորտային միջոցները, այն է մոպեդները։ Բացի այդ, մի շարք մարմինների եւ կազմակերպությունների տրանսպորտային միջոցների հաշվառման համարանիշների համար առանձին նիշեր այլևս չեն սահմանվի։ Ծառայողական տրանսպորտային միջոցների, որպես կանոն խոսք վերաբերում է ղեկավարներին հատկացվող համարանիշների նիշերը, սահմանվելու են Հայաստանի Հանրապետության վարչապետի լիազորությունը միաժամանակ պահպանելու է դրանք սահմանված վարչապետի 2010 թվականի 731 ն որոշմամբ։ Նախագծով կատարվող մյուս փոփոխությունները զուտ տեխնիկական բնույթի են։ Նախագծի ընդունումը կնպաստի տրանսպորտային միջոցների գրանցման ընթացքում վարչահարության պարզեցմանը, միջոցների տնտեսմանը, հաշվառման ստորաբաժանումներում հերթերի կրճատմանը, ճանապարհային երթևեկության անվտանգության մակարդակի բարձրացմանը։ Նշեմ նաև, որ նախագիծը համաձայնեցվել է շահագրգիռ մարմինների հետ եւ հավանության արժանացել պետաիրավական նախարարական կոմիտեում։ Խնդրում եմ հաստատել։ Պարոն Ֆիդանյան, եթե ճիշտ եմ հասկանում, ըստ էության այս որոշմամբ առցանց կարելի է մեքենա գնել եւ վաճառել առանց ներկայանալու ճանապարհային ոստիկանության կամ ոստիկանության ստորաբաժանումներ։ Դա եթե կարելի է նկարագրեք ինչպես է տեղի ունենալու, որպեսզի մեր քաղաքացիները եւ երբանից է ռեալ այդ ոչ միայն դե յուրե, այլ դե ֆակտո այդ հնարավորությունը գոյություն ունենալու։
Շնորհակալ եմ։ Ըստ էության միանշանակ իրավացի եք հերավար կարգով համակարգչի միջոցով հնարավոր է հետայսու իրականացնել ավտոտրանսպորտային միջոցների գնման եւ վաճառքի գործընթացը։ Անհրաժեշտ է ընդհանրապես, որ երկու կողմերն էլ դիցուկ եւ գնորդը եւ վաճառողը ունենան նույնականացման քարտեր եւ էլեկտրոնային ստորագրության հնարավորություն։ Տվյալ պարագայում պայմանագրի ձևը արդեն իսկ առկա է համացանցում համապատասխան հարթակում։ Երկու կողմերն էլ սկզբում ենթադրեն գնորդը կամ վաճառողը ստորագրում եւ համապատասխանաբար ուղարկում է մյուս կողմին, որից հետո հակառակ կողմն է ստորագրում եւ հետ ուղարկում։ Արդյունքում ամբողջ այդ պայմանագրային գործընթացը իրականացվում է հեռավար կարգով, մնում է միայն, որ գնորդը մեքենայի պետհամարանիշները զուտ փոխանակելու նպատակով ժամանի ճանապարհային ոստիկանության համապատասխան կայանման վայրեր եւ այնտեղ իրականացնի ընդհանրապես վերջին այդ հատվածը վճարումների կատարում եւ պետհամարանիշի փոխանակում։ Կներեք, մեքենան վաճառելու դեպքում պետհամարանիշի փոփոխությունը պարտադիր պայման է։ Այո։ Եթե պետհամարանիշը տրամադրվում է կոնկրետ ավտոմեքենային եւ կոնկրետ գնորդին, այսինքն նույնականացման համարանիշային հանդիսանում։ Ես նկատի ունեմ, եթե մեքենան պարզա դեպքեր կան, երբ որ քաղաքացին ինքը ուզում է իր նախկին պետհամարանիշը պահի եւ չփոխանցի հաջորդ սեփականատիրոջ, այդ հասկանալի դեպք է, բայց եթե այսպես ասած համարանիշի հետ կապվածություն չկա, ինչ կարիք կա գնորդին պարտադրելու մասին է խոսքը, նոր գնորդն էլ իր հերթին կարող է ինքը ուզենա փոխի համարանիշը, բայց եթե այդպիսի ցանկություն չկա, չեն կարող նախատեսել, որ կա համարանիշ, կա մեքենա, on-line սեփականատիրոջ փոփոխությունը տեղի է ունենում, եթե վճարման հարց կա on-line, մարդը վճարում է, դառնում է այդ մեքենայի սեփականատերը նույն համարանիշով։ Ես կարծում եմ բավական խելամիտ առաջարկ է եւ առաջարկում եմ արձանագրությունը ոստիկանությանը հանձնարարել, ուսումնասիրել վերջնական եւ բերել կառավարության որոշման փոփոխություն, եթե կառավարության որոշումով է, եւ այդ դեպքում ընդհանրապես փաստացի որևէ տեղ այցելելու կարիք չի լինի եւ մեքենան պարզապես կհանձնվի նոր սեփականատիրոջը։ Այսինքն, տեսեք, մենք ինչ ենք ուզում, մենք ուզում ենք քաղաքացուն չպարտադրենք, որ ինքը ինչ որտեղ գնա։ Եթե ինքը ուզում է գնա, կամ այդ այնքան կարևոր է, որ ինքը այդ ժամանակը ծախսում է, որոշում է կայացնում ծախսել, թող իր որոշումն է, ինչ խնդիր կա։ Շնորհակալ եմ։ Ոչ թե ենթադրում եմ, այլ նախկինում դրա հիմնավորումը այն է եղել, որ նույնականացման անհրաժեշտություն կա, որտեղ ինչ որ մի պահից սկսած առաջացող պատասխանատվության հասցեատիրոջը նաև պետք է նույնականացնել, որը էլի էլեկտրոնային համակարգով հնարավոր է, բայց ոչ մի քայլով այլևս, իսկ այդ չգնալ չգալու համար իսկ ինչու չի կարելի քննարկել, օրինակ փոստով ուղարկել եւ փոստով ստանալու տարբերակը։ Այլ է տարբերակ, բայց եթե կա նույնականացման քարտ, կա գործարք, որը գրանցվում է բոլոր այն ատյաններում, որոնք պետքա դրա մասին տեղեկանան, եւ հետեւաբար նաեւ պատասխանատվությունն է փոխանցվում, մարդուն տեղից տեղ տանելու իմաստը որն է, ել չեմ ասում, իսկապես այդ հնարավորությունն էլ կա, որ եթե կա հնարավորություն, որ ինչ որ բան ստանալ եւ ինչ որ բան ուղարկել փոստով, ինչու չօգտվել այդ հնարավորությունից։ Խնդրեմ, պարոն Ֆիդան։ Շնորհակալ եմ, պարոն Ջանջուղազյանի հիշատակածը միանշանակ տեղին է։ Հենց այդ նախկինում այդպես էլ գործում էր, այսինքն պետհամարանիշը կարող էր մեկ տիրոջից, սեփականատիրոջից փոխանցվել մեկ այլ սեփականատիրոջը։ Սակայն այստեղ վրա էր հասնում հենց տուժերի հետ կապված խնդիրը։ Ինչու որովհետև նույն պետհամարանիշի հետ կապված հիմնականում տուժերը նույնականացվում են հենց պետհամարանիշերով, թե չեմ սխալվում, հենց դրանում էր։ Իսկ ինչ վերաբերում է փոստով, այստեղ կարծում եմ ժամանակի հարց է եւ փաստացի ստացվում է, որ այդ փոստով ուղարկելու եւ ստանալու ժամանակահատվածում տվյալ ավտոմեքենան չի ունենալու պետհամարանիշ, ինչը կարող է թե կորելու կամ ուշանալու պատճառներ հանդիսանալ եւ թե տևական ժամանակ մեքենան ունենա առանց պետհամարանիշի։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, կարծում եմ պարոն Թորոսյանի առաջարկով կարելի է ոստիկանության առաջարկել մի հատ հարց ուսումնասիրել եւ ոնց որ թե լուծում հնարավոր է գտնել հենց այն տրամաբանության մեջ, որ դուք առաջարկում եք, պարոն վարչապետ, ուզում եմ ընդհանրապես նաեւ շեշտել, որ սա
Թվայնացվող ընդհանուր ծառայություններից ընդհանրապես մեկն է եւ պարոն Ֆիդանյանը նշեց այն ընթացակարգը, որ այս պայի դրությամբ այդ գործարքը տեղի ունենալու, այսինքն ID քարտերով եւ այն սարքերով, բայց նաեւ ուզում եմ հիշեցնել, որ մենք այս պահին հենց այդ GovID-ի ստեղծման փուլում ենք, ակտիվ քննարկում ենք ունեցել նաեւ կենտրոնական բանկի մեր գործընկերների հետ, որպեսզի միասնական լուծում ունենանք եւ նույնիսկ այդ ստորագրությունը էլեկտրոնային ինքը բավականին ավելի པարզ process լինի եւ հատուկ սարքեր որպես այդպեսին չպահանջի, կարծում եմ մինչեւ տարվա վերջ այդ լուծումները նույնպես ունենալու ենք եւ բոլոր նմանատիպ ծառայությունների դեպքում թվայնացվող ստորագրման process-ը նույնպես լինելու է բարձրացված, ուզում եմ նաեւ նշել, որ տվյալ հարցն էլ թվայնացման խորհրդով նույնպես անցել է, քննարկվել է եւ հաստատվել է։ Շատ լավ, դե պայմանավորվենք քննարկման արդյունքները այն որ հնարավոր է ներգրել այս որոշման մեջ, փորձենք այն լավարկել ավելի։ Շատ լավ, կդրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում է հարց համար 32-ը Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում եւ փոփոխություններ կատարելու մասին հարցը զեկուցող ոստիկանության պետի տեղակալ Արա Ֆիդանյան։ Խնդրեմ, պարոն Ֆիդանյան։ Շնորհակալ եմ։ Օրակարգի 32-րդ հարցով ներկայացված նախագծով առաջարկվում է վերաբաշխում կատարել Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեում փոփոխություններ եւ լրացումներ կատարելով Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի դեկտեմբերի 30-ի 22:15 նորոշման մեջ, ինչպես նաեւ ոստիկանությանը գնման պայմանագրում փոփոխություն կատարելու թույլտվություն տալ։ Նախագծով նախատեսվում է Հայաստանի Հանրապետության կառավարության պահեստային ֆոնդից Հայաստանի Հանրապետության ոստիկանությանը հատկացնել 2 միլիարդ 161 միլիոն 600 հազար դրամ, 140 բարեկային ավտոմոբիլի եւ բարեկային ծառայության եւ օպերատիվ կառավարման կենտրոնի համար վարչական սարքավորումների ձեռքբերման նպատակով։ Միջհոդվածային վերաբաշխումների արդյունքում 32 միլիոն 445 հազար դրամը նախատեսվում է ուղղել Բարեկային ծառայության եւ օպերատիվ կառավարման կենտրոնի համար նախատեսված շենքերի շինությունների վերակառուցմանը։ Նախագծի ընդունման դեպքում 2020 թվականին Չեխավտո ՍՊ հետ կնքված պայմանագրում կատարվել է մատակարարման վերջնաժամկետի փոփոխություն, պայմանավորված ԱՄՆ դեսպանության միջոցով տրանսպորտային միջոցները ապրիլ ամսից շուտ մատակարարելու անհնարինությամբ։ Նախատեսվում էր մարտի 31-ը, սակայն փոփոխություն է կատարվել հունիսի 1-ը։ Երկրորդ մասին հուշ գաղտնի է, կանդրադառնանք կարծում եմ Վալյուշ։ Նախագիծը նաև պետք է նշեմ, որ համաձայնեցվել է ֆինանսների եւ արտադրության նախարարությունների հետ եւ խնդրում եմ հաստատել են։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, այս որոշումը կապվում է ճանապարհային ոստիկանություն ունենալու մեր նպատակադրման հետ։ Իհարկե տեղյակ եք, որ մենք նախկինում պլանավորել էինք, որ արդեն 2021 թվականի մարտից ունենանք բարեկային ոստիկանություն, բայց համավարակի եւ պատերազմի պատճառով մեր այդ պլանները հետաձգվեցին։ Հիմա նախատեսվում է այս ծրագիրը իրականացնել 2021 թվականի ամռանը եւ ըստ էության հիմա մեր ապագա բարեկային ոստիկանության աշխատակիցները անցնում են ուսումնառության փուլ ոստիկանության ակադեմիայում եւ շատ կարեւոր է ընդգծել, որ այստեղ ընդգրկված են ոչ միայն գործող ոստիկաններ, այլև քաղաքացիական անձինք, ովքեր առաջին անգամ են կրելու ոստիկանի համազգեստը եւ ընդ որում մենք հույս ունենք, որ այսպիսով բարեկային ոստիկանության ներդրմամբ, որը մեկնարկելու է մայրաքաղաք Երևանից, մտադիր ենք շարունակել Շիրակի եւ Լոռու մարզերով, այնուհետեւ շարունակել մնացած բոլոր մարզերում, նոր շունչ եւ ազդակ կհաղորդվի ընդհանրապես ոստիկանության բարեփոխումների գործընթացին։ Ուզում եմ տեղեկացնել, որ լինելու է ըստ էության լինելու են նոր ավտոմեքենաներ, լինելու են նոր դիզայն, նոր ձևավորում, համենայն դեպս եթե ավելի հանկարծ բարձվի ավելի լավ դիզայն չենք կարողանում գտնել, բայց կաշխատենք կգտնենք եւ լինելու է նոր բովանդակությամբ նոր ծառայություն
եւ նաեւ պետք է ասել, որ բարեկային ոստիկանությունում նաեւ ավելի բարձր աշխատավարձ սահմանելու որոշում են կայացրել եւ հույս ունենք, որ այս գործընթացում, որը պիտի շարունակվի մարզերում, ոչ միայն գործող ոստիկանները, այլև քաղաքացիական անձինք որոշում կայացնեն եւ այս ծառայության մեջ ներգրավելու քայլ կկատարեն։ Հարցեր չկան ըստ էության, մենք վերջին անգամ 2 օր առաջ ենք քննարկել, փաստորեն ստացվում է, որ ֆինանսա, տնտեսական, տեխնիկական հարցերը ամբողջությամբ լուծված են, մնում է, որ ժամանակին ըստ ժամանակացույցի իրագործվի ամեն ինչ, որպեսզի մենք կարողանանք մեր ծրագրերը իրագործել եւ հույս ունեմ, որ նաեւ դա նոր ծառայության ի հայտ գալը, նոր մթնոլորտ կբերի մայրաքաղաքին եւ նաեւ օրենքի օրինականության նկատմամբ նոր մշակույթ կձևավորի։ Եթե այլ հարցեր չկան, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 35-ը Հայաստանի Հանրապետության կառավարության 2006 թվականի նոյեմբերի 16-ից 1708-ը որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյան։ Խնդրեմ, պարոն Պապիկյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, սուբվենցիոն ծրագրերի երամյա արդյունքը ցույց է տալիս, որ յուրաքանչյուր տարի այն կարգում փոփոխությունների կարիք ունի եւ այս փոփոխությունները պայմանավորված են նախորդ տարիների մեր կատարողական ցուցանիշների, նաեւ պետության առաջնահերթությունների ու նաեւ համայնքներից եկող ազդակների հիման վրա։ Սույն նախագծով առաջարկվում է հստակեցնել սուբվենցիոն նախնական հայտերի հետ ներկայացվող տեխնիկական բնութագրերի պահանջները, քանի որ Հայաստանի Հանրապետության կառավարության թիվ 596 նվորոշմամբ հաստատված տեխնիկական առաջադրանքի ձևաչափում ներառված չեն այլ ոլորտների բնութագրերը ճանապարհների նորոգման, լուսավորության, գազամատակարարման, ջրամատակարարման մասով։ Հաշվի առնելով, որ ներկայումս առկա են համայնքներ, որտեղ ավաքանի չի գործում, հաշվի առնելով նախատեսվող համայնքների խոշորացման գործընթացները եւ այն, որ մի շարք ավականիների լիազորություններն ավարտվել են, իսկ նոր ընտրություններ արտակարգ եւ ռազմական դրության պայմաններում չեն անցկացվում, առաջարկվում է այն համայնքներում, որտեղ սահմանված կարգով չի ձևավորվել ավականի, որպես բացառություն այդ համայնքներում նույնպես հնարավորություն տալ իրականացնելու կենսական նշանակություն ունեցող ենթակառուցվածքների զարգացման ծրագրեր, համայնքների ենթակառուցվածքների զարգացման ուղղված սուբվենցիայի տրամադրման գործընթացում առանձնացնել համայնքային փողոցների սալապատման աշխատանքները, լրացնել նաև համայնքների գլխավոր հատակագծերի մշակման աշխատանքները եւ միաժամանակ փոխել համայնքային ճանապարհների ասֆալտապատման կառուցման եւ նորոգման, բազմաբնակարան շենքերի ընդհանուր բաժնային սեփականության տարրերի նորոգման ծրագրերով Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի համաֆինանսավորման չափաբաժինները։ Մասնավորապես էներգախնայողության ծրագիրը բազմաբնակարան շենքերի համար 50-ից 65%-ից իջեցնել 30-ից 45%, սա կառավարության համաֆինանսավորման մասնաբաժնի մասին է խոսքը, ասֆալտապատման ծրագրերը 45-ից 60%-ից իջեցնել 30-ից 45%, հաշվի առնելով հանգամանքը, որ ասֆալտապատման ծրագրերը բավականին ինտենսիվ են իրականացվում համայնքներում եւ մասնավորապես 2020 թվականին այն հատել է 150 կիլոմետրի սահմանը, մենք փորձում ենք նաեւ զբոսաշրջային որոշակի կոմպոնենտ հաղորդել դրան եւ շեշտադրումը կատարել տեղական հումքի, մասնավորապես տեղական քարի հիմքով սալարկման աշխատանքներին եւ ըստ այդմ այդ խրախուսելու համար սալապատման համար սահմանել 55-ից 70% պետական համաֆինանսավորում 55-ից 70% տատանումը եւ ընդհանրապես յուրաքանչյուր տատանում պայմանավորված է համայնքի մայրաքաղաքից հեռավորությունով, սահմանամերձ լինելով եւ մարզկենտրոնից հեռավորությամբ։ Նաեւ հաշվի առնելով, որ հողերի կատեգորիայի փոփոխության հետ կապված մշտապես խնդիրներ ենք ունենում եւ դա պայմանավորված է լինելու համայնքների գլխավոր հատակագծերի բացակայությամբ, մենք այս տարի
որպես նորամուծություն հնարավորություն ենք ընձեռել համայնքներին, որ կարողանան սուբվենցիոն ծրագրերի միջոցով ունենալ գլխավոր հատակագծեր եւ դրա համար կառավարությունը պատրաստ է 40-ից 55% համաֆինանսավորել։ Եվ սուբվենցիոն ծրագրերի 2018-ից 20 թվականների փորձից ելնելով այս փոփոխությունները կատարվում են եւ ձևավորվում է մշտադիտարկման խումբ, որը մշտապես հետևելու է այս ցուցանիշների, այս փոփոխությունների նոր ցուցանիշների եւ 2022 թվականի համար արդեն նոր փոփոխություններ առաջարկելու ուղղությամբ խնդրում եմ հաստատել, սա շատ կարեւոր է մեր համայնքային ենթակառուցվածքների զարգացման համար։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, այստեղ որոշման կայացման դրդապատճառը հետևյալն է, նախ վերջին տարիներին մենք սուբվենցիաներով շատ ակտիվ աշխատեցինք եւ կարելի արդյունավետ համարել այդ աշխատանքը ընդհանուր առմամբ, բայց հիմա մենք խնդիր ունենք նաեւ բովանդակային առումով բարձրացնել սուբվենցիոն ծրագրերի որակը եւ որոշակի, այսպես ասած, քաղաքական տարածքային զարգացման իմաստով քաղաքական ուղղորդում հաղորդել եւ նաեւ շատ կարեւոր եմ համարում, նախկինում մենք խոսել ենք, որ ընդհանրապես գյուղական համայնքների կամ ավելի ճիշտ գյուղերի փողոցների բարեկարգման գործընթացը պետք է շատ ինտենսիվ տեղի ունենա, բայց մյուս կողմից մենք պետք է այնպես անենք, որ զուգահեռ այդ գյուղական կոլորիտը չտուժի, չկորի եւ այդ է պատճառը, որ մենք հիմա փորձում ենք այնպիսի խթաններ ստեղծել, որ ոչ միայն գյուղի փողոցները բարեկարգվեն, դրանք բարեկարգվեն որոշակի, այսպես ասած, գեղագիտական համատեքստում եւ իհարկե տեղական հումքի ավելի ընդլայնված օգտագործմամբ եւ հույս ունենք, որ մեր համայնքները առավել ակտիվ կարձագանքեն մեր այս ծրագրին։ Նախկինում էլ այս ծրագիրը եղել է, մենք փորձել ենք խթանել, բայց քանի որ ասֆալտապատման սցենարը ինքը ըստ էության արդեն իսկ մշակված սցենար է եղել, շատերը նույնիսկ գյուղական փողոցները ասֆալտապատելու ճանապարհով են գնացել, ինչը վատ չի, չենք կարող ասել, որ վատ է, բայց գյուղական կոլորիտի պահպանումը նույնպես պետք է մեր օրակարգում լինի, որովհետև դա բնակավայրի դիմագիծը ընդգծելու, շեշտելու շատ կարևոր միջոց է։ Համեցեք, պարոն։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Միանշանակ ձեր մատնանշած հարցերը իհարկե դրականորեն են ազդում այն առումով, որ սալապատման աշխատանքները նաև որոշակի այլ տեսք եւ բովանդակություն են տալիս փողոցներին, բայց նաև ուզում եմ շեշտել, որ սուբվենցիոն ծրագրերով այս քաղաքականության մեր փոփոխությունը նաև տնտեսական հիմնավորումներ ունի եւ ասֆալտապատման աշխատանքները հիմնականում դրանք աշխատանքներ են, որոնք որ ենթադրում են մեծ ծավալով ներկրումներ, իսկ սալապատման դեպքում փողոցների սալապատումը շատ ավելի մեծ ավելացված արժեք է ստեղծում հենց Հայաստանի Հանրապետության ներսում, օգտագործվում է տեղական հումքը, բավականին աշխատատար process է, այսինքն այնտեղ աշխատում են շատ ավելի երկար, քան ասֆալտապատման վրա, եւ այդ է եղել հիմնական պատճառը, որ սուբվենցիոն ծրագրերով մենք այս տարբերակումը փորձել ենք դնել, որը չի նշանակում, որ ասֆալտապատում չենք ֆինանսավորի, ուղղակի մի փոքր ավելի նվազ ծավալով կֆինանսավորենք եւ շեշտը կդնենք ավելի սալապատման աշխատանքների վրա։ Ուզում եմ նաեւ շեշտել գլխավոր հատակագծերի հետ կապված մեր նոր առաջարկը, որը որ առաջարկում են գլխավոր հատակագծեր չունեցող համայնքներին ունենալ գլխավոր հատակագծեր եւ նաեւ, այսպես ասած, այդ խրախուսման մեխանիզմը նաեւ այն համայնքները, որոնք որ ունեն գլխավոր հատակագծեր 5%-ի չափով, այսինքն նրանք ովքեր որ չունեն 5%-ի չափով քիչ են ստանալու համաֆինանսավորում, որով որ խրախուսում ենք ունենալ գլխավոր հատակագծեր, որը նույնպես համաֆինանսավորում ենք։ Համեցեք։ Պարոն վարչապետ, փոխվարչապետ Ավինյանի նշված վերջին հատվածի հետ կապված կխնդրեմ ուղղակի թույլ տալ որոշակի խմբագրում անել,
որ ավելի հստակ լինի, հաշվի առնելով այն հանգամանքը, որ եթե մենք համայնքին հնարավորություն ենք ընձեռում ունենալ գլխավոր հատակագիծ եւ հայտը նա կարող է ներկայացնել այս տարի, բայց միևնույն ժամանակ չունենալու պարագայում զրկում ենք 5%-ից, պիտի հաշվի առնենք հանգամանքը, որ հայտը նշանակում է, որ հատակագծի արկայությունը կլինի հաջորդ տարի եւ 5%-ից չենք զրկում։ Շատ լավ, այլ հարցեր։ Համեցեք բանկերը։ Հարգելի գործընկերներ, հիշում եք, մենք Շիրակի մարզում ունեցանք շատ առարկայական քննարկումներ սուբվենցիոն ծրագրերի վերաբերյալ, որտեղ երկու հարց կուզենայի առանձնացնել, մեկը համատեղ, այսինքն երբ որ մի քանի համայնք է մասնակցում ինչ-որ սուբվենցիոն խնդիրների լուծման, այս հարցը դեռևս չենք լուծել եւ դա պլանավորում ենք մոտ ապագայում լուծել, որովհետեւ ստացվում է որ համայնքից համայնք միջհամայնքային ճանապարհներ կամ ինչ-որ պրոյեկտներ, որտեղից մի քանի համայնք է օգտվում, դեռևս չենք կարողանում տեխնիկապես այդպիսի պրոյեկտներ իրականացնել, որի կարիքը զգացինք, որ կա, եւ երկրորդը իհարկե քննարկեցինք, որ պետք է ավելի շատ ոնց որ տնտեսական կյանքի ակտիվացման ուղղված սուբվենցիոն ծրագրեր եւս ներառվեն, հիմա միայն ռոռոկման ջրագծերն է, հիմա մենք ոնց որ գույքագրում ենք այն բոլոր պրոյեկտների տիպերը, որոնք կարող են հետաքրքիր լինել համայնքներին եւ տնտեսական կյանքի ակտիվացման ուղղված, հավաքագրումից հետո մի անգամ եւս կփորձենք քննարկել դա գործընկերների հետ եւ ներկայացնել։ Շատ լավ, քանի որ բարձրաձայնեցիք, ուրեմն ես նաեւ այսինքն միջհամայնքային ծրագրերի թեման իսկապես արդարացված թեմա է, խոսքը հետեւյալի մասին է, շատ համայնքներում երբ որ մենք քննարկումներ ենք ունենում, բնականաբար ամեն համայնք ուզում է, որ իր համայնքի տարածքում իրականացվի ծրագիր, բայց կան օրինակ միջհամայնքային ճանապարհներ, որոնք գործնականում երկու համայնքների միավորված ջանքերով կառուցելու անհրաժեշտություն կա եւ համայնքների բնակիչներն նաեւ այսպիսի հարց են բարձրացրել մեր բոլորի ներկայությամբ, ասել են, որ փորձենք ավելի շատ չխթանենք օրինակ վարչական տարածքների նորոգումները սուբվենցիոն ծրագրերով, որովհետեւ ճիշտ է, ոչ ոք չի ասում, որ վարչական տարածքները պետք է անբարեկարգ լինեն, բայց համայնքների բնակիչները ցանկանում են, որ համեն դեպս կառավարությունը որոշակի իրավական լծակներով այնպես անի, որ ավելի շատ ֆինանսավորվի ենթակառուցվածքային ծրագրերը, քան այդ կարգի նախագծերը։ Խնդրեմ բանունեիք ասելու բան Պապիկ։ Այո, պարոն վարչապետ, այն ինչ վերաբերում է մի քանի համայնքների համատեղ աշխատանքին, միավորված համայնքները խնդիրը հիմնականում կլուծեն, այսինքն հաշվի առնելով այն հանգամանքը, որ այս տարի այդ process-ը իր ավարտը կունենա, մենք մեծամասամբ այդ խնդիրը կլուծենք։ Այսինքն գոյություն ունեցող փոքր գյուղական համայնքները կլինեն մեկ ամբողջական համայնքի ներքո եւ նաեւ այդ ներքին խնդիրները կլուծվեն։ Մյուս հարցը, որ բարձրացվել է էկոնոմիկայի նախարարի կողմից, օրվա կարգավորիչ ջրամբարներին է վերաբերում Շիրակի մարզի, այս պահին մենք ունենք շուրջ 34 նման ծրագրեր, ես արդեն ջրային կոմիտեին հանձնարարել եմ այն փոխանցել ձեր գերատեսչությանը եւ առաջիկայում կգտնենք ճանապարհներ այդ հարցերը կարգավորելու համար։ Շատ լավ։ Ըստ այդմ դրվում է քվեարկության հարց, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 40 Հայաստանի Հանրապետության կառավարության 2019 թվականի փետրվարի 8-ի համար 65-ավորոշմամբ հավանության արժանացած Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրի 2020 թվականի կատարման ընթացքի եւ արդյունքների զեկույցի մասին հարցը զեկուցող փոխվարչապետ Մհեր Գրիգորյան։ Խնդրեմ, պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն, հարգելի պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, համաձայն Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 156-րդ հոդվածի եւ հիմք ընդունելով ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 127 հոդվածի առաջին մասը, կառավարությունը յուրաքանչյուր տարի մինչև մարտի 1-ը ազգային ժողովը ներկայացնում իր ծրագրի կատարման ընթացքի եւ արդյունքների մասին զեկույց։ Համապատասխանաբար ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրի 20 թվականի կատարման ընթացքի եւ արդյունքների մասին զեկույցի նախագիծը,
որը կառավարության կողմից հավանության արժանանալուց հետո կներկայացվի ազգային ժողով։ Նշեմ, որ զեկույցի մշակման աշխատանքներին ակտիվորեն մասնակցել են բոլոր շահագրգիռ գերատեսչությունները։ Գործընկերները ներկայացրել են բազմաթիվ փաստեր ներառելու առաջարկություններ, սակայն հաշվի առնելով զեկույցի կառուցվածքի տրամաբանությունը, փորձ է արվել առաջարկությունները ներառել ըստ էականության որոշակի աստիճանի, պահպանելով նաև ծավալային համաչափությունը։ Եվ իհարկե զեկույցի կառուցվածքը համապատասխանեցվել է 20 թվականին Հայաստանի առջև ծառացած անվտանգային եւ սոցիալ-տնտեսական մարտահրավերներին, Արցախյան պատերազմին եւ նոր կորոնավիրուսի համավարակի դեմ պայքարին։ Միաժամանակ զեկույցում ներառվել են Հայաստանի Հանրապետության կառավարության 20 թվականի գործունեության հիմնական արդյունքները տարբեր ոլորտներում։ Խնդրում եմ հավանություն տալ ներկայացված նախագծին, եթե կան հարցեր, սիրով կպատասխանեմ, շնորհակալություն։ Խնդրեմ հարցեր։ Չկան հարցեր, հարգելի գործընկերներ, ըստ էության ամենակարևոր արձանագրումը, որ կամ եթե ոչ ամենակարևոր արձանագրումը, քաղաքական արձանագրումը, որ մենք արել ենք զեկույցում, հետևյալն է, որ 2020 թվականին Հայաստանի Հանրապետության կառավարությունը արդեն հայտնի հանգամանքների բերումով ըստ էության իրականացրել է ճգնաժամային կառավարում, որովհետև 2020 թվականի մարտից մենք ճգնաժամային իրավիճակում ենք եւ այստեղ մենք ավելի շատ ամփոփում ենք ճգնաժամային կառավարման արձանագրում ենք, զեկուցում ենք ճգնաժամային կառավարման արդյունքների մասին, թե ինչ ենք կարողացել անել այս ընթացքում, ինչ չենք կարողացել անել այս ընթացքում, իհարկե նաև կառավարության ծրագրի որոշ դրույթների կատարման ընթացքի վերաբերյալ ենք զեկուցել, իհարկե հարցը առավել մանրամասն կքննարկվի ազգային ժողովի լիագումար նիստում, ես ուզում եմ ասել, որ որոշման ընդունումից հետո մենք մի որոշ խմբագրական փոփոխություններ կիրականացնենք եւ արդեն վերջնականացված սահմանված կարգով կուղարկենք ազգային ժողով։ Եթե հարցեր չկան, դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր օրակարգը սպառված է, նիստը ավարտված։